खेलोक करने से ու հնարավորության դեպքում ինձ կզանգես այդ կարևորը կոնեցային էլ լսեմ հայ դի Նորակոչիկ որդու համար առաջին անհրաժեշտության պարագաները տիկին Թալինը խնամքով պայուսակի մեջ է դասավորում։ Առաջին անգամը չէ, սկաուտական ընտանիքում մեծացած Վազգենը բանակումների շատ է մասնակցել, բայց այս մեկն ուրիշ է, երկու տարով է տանից բացակայելու։ Այս ընտանիքում ամանորի տրամադրությունը սովորաբար մինչև հունվարի 13-ն է տևում, բայց այս տարի տոնը երկարել է, միակ որդուն բանակ են ճանապարում։ Ուզմունք զսպելն էլ ամենադժվարը քույրիկի մոտ է ստացվում։ Որ ես ուզում ապերեկինը, մոտիկ լինի, թե հեռու, ինքը ուզում հեռու տեղ։ Ես մոտ։ Հասկաց լուս։ Հարազատների հույզերը Վազգենի համար հասկանալի են, բայց կարևորը վստահ է, ծառայությունը լավ է անցնելու։ Ես էլ եմ իրանց համար անհանգստանում, բայց դե երկու տարիա բան չեն կարանենք։ Ծառայել չծառայելու մասին ֆիզկուլտ ինստիտուտի առաջին կուրսի ուսանող Վազգենն առանձնապես չի մտածել։ Դա նրա համար բնական երևույթ է, պարտք, որ պետք է տալ հայրենիքին։ Մի բան է ուզում, որ ծառայության Արցախ մեկնի։ Դա մոտիկ ընկերներ ունեմ, իրաց կողնեմ ուզում լինեմ։ Հայրենիքի մասին բարձր բաներ չի ասում, միայն համոզված է, չի կարողանա հանգիստ ապրել, եթե Արցախը մերը չլինի։ Հայրենիք ունենալու այն պաշտպանելու ու պահպանելու հարցն այս ընտանիքում արյան միջոցով փոխանցվող գաղափար է։ Վազգենի պապերը Սասունից գաղթել են Սիրիա, որտեղ էլ ծնվել է նրա հայրը Հարությունը։ Ծառայել է սիրիական բանակում, միշտ հոգում ունենալով անկախ Հայաստանի երազանքը, որտեղ էլ իր որդին կամ գոնե թոռը կծառայեն։ Երազանքն իրականություն դարձավ, զավակներն անկախ հայրենիքում ծնվեցին։ Այսօր ես հպարտեմ, որ դրաս արդեն ինքը բանակ կերտա եւ հայկական բանակ կերտա, այլ ոչ թե օտարի բանակ։ Հերիք է, մենք ինչքան թափարինք, այդ թափարելու, այդ թափարականի մտայնությունը պետք է մեր մեջ են թուրս գալ։ Մենք հայրենիք ունենք, վատ է, լավ է, մարդ իր դունը ինքը իր ձեռքով գտնա մենակ սարկել։ Օդակ միջի կա սարկել։ Մեր բանակնալ մենք պիտ պահենք։ Վազգենը կարևոր ճամփաբաժանի վրա է։ Վաղը կավարտվի կյանքի մի փուլը եւ կսկսվի նորը։ Խորհուրդների պակաս այս ընթացքում չունի։ Կենացդ, բարի ծառայություն քեզի, խեղոպարով երկտաս, խեղոպարով վերադառնաս։ Բայա պապանյայ օկնյան, զազգը սայոց եկեցու Հայաստանյայ, բանագը սայոց, այլև առաջիկ աթյալ, զորավարս, զինվորս, ես զորակոչիքս։ Նոր կյանք մուտք գործելիս Վազգենը նաև ուղեկիցների ջերմության և էմոցիաների պակաս չունի, թիկունքին և մտքում ունենալով այդ ամենը մեկնում է ծառայության։ Անի Ռափյան, Ավետիս Տավյան, Վահե Օվսեփյան, Երկիրն այսօր։